Բար յուր սիրելի ժողովրդյան, ողջույն բոլորին։ Այսօր պատրաստելու ենք կրուասաններ։ Ինչպես կարելի է պատրաստել կրուասան՝ տնային պայմաններում շերտավոր խմորով։ Շերտավոր խմոր, խմորիչով, այսինքն դրոժով ենք պատրաստելու։ Ես ձեզ ցույց կտամ, թե ինչպես կարելի է շատ հեշտ, հանգիստ պատրաստել եւ վայելել։ Մեզ ինչ է հարկավոր կրուասաններ խմորը պատրաստելու համար. 1.5 կիլոգրամ մաղած ալյուր, մաղով անցկացրել ենք, 10 գրամ խմորիչ, 2 լավ ճաշիկ դալ շաքարավազ, 125 գրամ սառը ջուր, 150 գրամ կաթ, 1/2 թեյի դալ աղ կօգտագործենք և 40 գրամ կարագ խմորի համար, իսկ 250 գրամ կարագը շերտերի համար։ Անցնենք գործի, պատրաստենք։ Վերցնում ենք համապատասխան աման և լցնում ենք 125 գրամ ջուրը, 150 գրամ կաթը, լցնելու ենք 2 ճաշիկ դալ շաքարավազ, մոտարապես 1/2 թեյի դալ աղ, լցնելու ենք նաև 10 գրամ խմորիչ։ Ասեմ, որ կաթը և ջուրը սառն են, սառը վիճարկում։ Կխառնենք, որպեսզի մի փոքր շաքարավազը լուծվի և կավելացնենք ալյուրը։ Մեր խմորը ինչ-որ չափով հունցեցին, ավելացնելու ենք 40 գրամ կարագը և հարկավոր է ձեռքով լավ տրորել։ Ձեռքերը մաքուր լվացնում ենք և անցնում ենք գործի։ Հարկավոր է լավ տրորել, այսպես, որպեսզի մեր խմորը ավելի կլինի, ես սեղանի վրա դնեմ։ Պետք է այնքան հունցել, մինչև մեր խմորը դառնա համասեր զանգվածի նման, այնպես գեղեցիկ խմոր ստանանք։ Ահա, սիրելիներս, 3-4 րոպե հունցելուց հետո ստացանք այսպիսի հետաքրքիր էլաստիկ խմոր։ Հիմա մի փոքր սեղանին ալյուր կցանեմ, շատ քիչ, որպեսզի ուղենք մեր գունդը։ Գունդը կուղենք այս ձևով, կդնենք տոպրակի մեջ և կդնենք սառնարան։ Եթե չեք շտապում, կարող եք թողնել սառնարանում, իսկ եթե շտապում եք, կարող եք դնել սառցախցիկ մի կես ժամով և հետո նոր արդեն կարագը կդնենք։ Խնդրեմ, այս ձևով կդնենք սառնարան, որ լավ սառի, պետք է լավ սառի։ Ինչքան պետք է դնենք սառնարան կամ սառցախցիկ։ Եթե սառցախցիկ, կես ժամ կամ մի 40 րոպե, որպեսզի շատ չսառի, իսկ եթե սառնարան, մի քանի ժամ, որպեսզի լավ սառի խմորը, հետագայում որպեսզի կարողանանք կրտնակել։ Հարկավոր է պատրաստել կարագը, որը պետք է քսենք մեր խմորի մեջ։ Վերցնում ենք 250 գրամ կարագը, դնում ենք պոլիեթիլենը տոպրակի մեջ, և կրտնակի օգնությամբ շատ զգուշորեն, որպեսզի չպատրվի տոպրակը, տարածում ենք,
կդնենք սառնարան, լավ կսառի, որպեսզի հետո դնենք խմորի մեջ, սա մեր շերտերի համար է, հանում ենք սառնարանից մեր խմորը, հարկավոր է հանել սկսակի մեջից, դա լրցանենք, չկտնից, ինչ ենք անելու, հիմա մեր գունդը ինչպես որ կա կմնա, պարզապես մենք 4 կողմից այս ձևով կգրտնակենք, կբացենք, բացելուց վերջացնելուց հետո բերում ենք սառը կարագը, կդնենք մեջ տեղի մասում և 4 կողմից վրա կբերենք խմորը, ծածկելով ստացանք այսպիսի ձևումի մեր խմորը, խնդրեմ տեսեք, նորից ալյուր կցանենք, որ չտպնի, քանի որ ինքը շատ փափուկ է և լավն է խմորը, թեթևակի ալյուր կցանենք քիչ, երբ կսկսենք արդեն կրտնակի օգնությամբ այս ձևով բացում ենք, քիչ-քիչ կբացենք և կծալենք խմորը, ինչպես շերտավոր խմորն ենք մենք անում։ Բացելուց հետո կծալենք, կես ժամով կդնենք սառնարը։ Այս գործողությունը կկատարենք 3 անգամ, այս գործողությունը այսինքն գրտնակելը, քանի որ կարագը արդեն դրել ենք, վերջացրել ենք, գրտնակելը, ծալելը կկատարենք 3 անգամ։ Մեր խմորն արդեն պատրաստ է, հիմա կգրտնակենք, որպեսի արդեն պատրաստվենք թխելու կրուասանները, նորից գրտնակում ենք, իշպես տեսնում եք խմորն արդեն բարձրանում է, քանի որ խմորիչով է, երկրորդ և երրորդ անգամ կրտնակելուց, դուք նույնպես կրտնակեք և մի քանի անգամ ծալեք, մի քանի անգամ կրտնակեք, ծալեք, որպեսի կարագը ամբողջովին տարածվի խմորով մեկ։ Կրտնակեցինք, վերջացրեցինք, երկարությունը 68-ից 69 սանտիմետր մոտավորապես, լայնությունը 33 սանտիմետր։ Հիմա բաժանելու ենք մասերի, որպեսի կարողանանք պատրաստել մեր կրուասանները, որպեսի ստանանք հավասարաչափ մասեր, կրուասանների լայն մասը կանենք 10 սանտիմետր, այդ չապով էլ կկտրատենք, երբ կպատրաստենք
Փաթաթենք կրուասանները։ Խնդրեմ, ժողովուրդ ջան, այսպիսի գեղեցիկ կրուասաններ։ Դուք նույնպես պատրաստեք, վայելեք, ասեմ, որ շատ լավն է ստացվել։ Խոստանում եմ ևս մեկ տեսանյութ, բայց այս անգամ կարակը շերտավոր խմորի նման ամեն անգամ մեկ անգամ կքսենք։ Դա խոստանում եմ, անպայման պատրաստելու եմ մեկ այլ ձևով, նորից էլի խմորիչով, անպայման, որտեղ շատ հետաքրքիր է ստացվել, կարող ենք այս խմորը մենք օգտագործել գաթա պատրաստել սրանով։ Կարծում եմ, որ շատ գեղեցիկ ու շատ համեղ գաթա պետք է ստացվի։ Տեսեք, որքան լավն է ստացվել։ Շատ հոյակապ, թեթև, ամենակարևորը։ Որպեսզի լավ բարձրանա, չճաքճքի, ես մի փոքր շտապեցի, տեսեք մի փոքր ճաքել է, դա եթե շատ չենք թողնում բարձրանա խմորը, առնվազն մեկ ժամ թողեք թո բարձրանա, որ բարձրանա ինքը այդպես չի ճաքի, կարող եք լցոնել, հատուկ խմորեղենի ներարկիչներով, լցոնել կրեմով, ջեմով, նուտելայով կրուասանները և նոր օգտագործել։ Դա ձեր ցանկությամբ, ինչ ասեմ, ժողովուրդ ջան, այսքան է այսօր էլ, ստեսություն, մինչև նոր հանդիպում։